Երկաժամանակ ժամանակ էր, ինչ Արմեն Սարգսյանը երկրից բացակայում էր։ Չնայած մինչև այդ երկրում լինելով հանդերձ, նա բացակայում էր պաշտոնից։ Մարդ, ով որ ասում է, ես իմացել եմ մամուլից, որ ստորագրվել է համաձայնագիր եռակող, խոսքը նոյեմբերի 9-ի համաձայնագրի մասին է, և մարդ, ով որ բավականաչափ մեծ ունեցվածքի է տիրապետում, բայց եկել Հայաստանում ուղղակիորեն զբաղեցրել է նախագահի պաշտոնը, Արմեն Սարգսյանը երևի Ռոբերտ Քոչարյանից և Սեր Սարգսյանից էլ ավելի մեծ կարողության է տիրապետում։ Նրան այս պաշտոնը պետք չէր, նա ուղղակի այստեղ հայտնվել է պատահականության սկզբունքով, և դա նշանակում է, որ կա մի պայմանավորվածություն նրա և Սերժ Սարգսյանի միջև, որպես վերահսկիչ ուժ է Արմեն Սարգսյանը ստանձնել նախագահի պաշտոնը, և նա հիմա իր պարտավորվածությունները Սերժի առջև կատարում է։ Ըստ սահմանադրության Արմեն Սարգսյանին կարող են հենց այս վարկյանի հատուկ գործընթացով հեռացնել նախագահի պաշտոնից և ընտրվի նոր հանրապետության նախագահ, որովհետև Արմեն Սարգսյանը անցել է սահմանադրությամբ իրեն տրված լիազորությունների սահմանները։ Նիկոլ Փաշինյանի առաջարկը գլխավոր շտաբի պետին պաշտոնից հեռացնելու հետ կապված մտնում է լրիվ սահմանադրության մեջ, և այստեղ հակաօրինական առաջարկ ու քայլ չկա, և սա պարտադրում էր նախագահին, որ նա ստորագրեր։ Այստեղ կա նախագահի սեփական ցանկությունը անձի նկատմամբ։ Նա ցանկանում է, որ Օնիկ Գասպարյանը պաշտոնավարի, դա իր սեփական ցանկությունն է, և իր սեփական ցանկությամբ է շարժվում նա, այլ ոչ թե սահմանադրությամբ և օրենքով ու կարգ ու կանոնով։ Նիկոլ Փաշինյանը զրույց է ունեցել նախագահի հետ, անգամ հրապարակային կոչեր է արել նրան, որ ստորագրի Օնիկ Գասպարյանի ազատման դիմումը, արդեն երկրորդ անգամ է Նիկոլ Փաշինյան այդ դիմումը ուղարկում նախագահին, բայց դեռևս ստորագրված չէ։ Վստահ ենք, եթե նախագահը հրաժարվի ստորագրել այդ դիմումը, ապա կստեղծվի գործընթաց նախագահին պաշտոնից հանելու համար։ Նախագահը այլևս գործում է ընդդիմության շահերին համապատասխան։ Ծպետությունը տանում է դեպի քանդման։ Նիկոլ Փաշինյանին բացարձակ չաջակցելով, մենք կարող ենք նաև ասել մի բան, որ եթե ներկաները գնան, ապա հաստատ նախկինները չեն վերադառնալու։ Բայց տեսնելով, որ այդ ուժ չկա, ստիպված նախկիններին իրենց տեղը ցույց տալու համար, որոշ առումներով նաև պետք է աջակցել Նիկոլ Փաշինյանին և տալ վերջին հնարավորություն, մինչև նոր թիմ ձևավորվի, որը չի ունենա կապեր ներկաների և նախկինների հետ։ Բայց այդ նոր թիմը չի ձևավորվում, որովհետև Սերժ Ռոբական կլանը բոլորին կարողացել է գնել։ Նախագահ Արմեն Սարգսյանը կարծես թե ոչ թե իշխանության հրամանը չի կատարում, որովհետև այդպես է ուզում, այլ ուղղակի ստացվել է մի բան, որ նոյեմբերի 9-ի համաձայնագրի մասին տեղյակ չէր, չգիտենք ինչ պատճառներով, և այդ օրվանից նախագահը թարսվեց այս իշխանությունների հետ, կարծես նա նեղացել է Նիկոլ Փաշինյանից։ Նախագահը ստացել է Նիկոլից հստակ ժամկետ, և պետք է ստորագրի Օնիկ Գասպարյանի հեռացումը։ Հայաստանի ներսում բախումներ չպետք է լինեն, ժողովրդին կատաղեցնել չպետք է լինի։ Պատերազմի օրերին բոլոր հանցագործություններ կատարած անձին պետք է պատասխանատվության ենթարկվեն, եթե դա լինի անգամ վարչապետ, գեներալ, ով ուզում է լինի, ոչ ոք չի փրկվելու դատաստանից, այդ թվում նաև այսօր ժողովրդին իրար դեմ հանողները։ Արմեն Սարգսյանը լինելով նախագահ, կարծես թե թքած ունի սահմանադրության վրա և չի հասկանում, որ սահմանադրությամբ գրված է, որ բանակը երբեք լիազորություններ և այդ իրավունքը չունի խառնվել քաղաքական գործերին։ Իսկ դա արեց բանակի ղեկավարներից մեկը, գլխավոր շտաբի պետ Օնիկ Գասպարյան, հավաքելով 3-4 հոգու տարածեց հայտարարություն ամբողջ բանակի անունից։ Սա եթե ընդունելի է նախագահի համար, ուրեմն թող գրի իր դիմումը հրաժարականի և հեռանա, թող իր փոխարեն գա նոր նախագահ, և պատասխանատվությունից էլ խուսափի, ստորագրելու պատասխանատվության մասին է խոսքը։ Չէ ստորագրում, ուրեմն հեռացիր։ Ըստ ամենայն հավանականությամբ Արմեն Սարգսյանը շուտով ինքն է հեռանալու, որովհետև Նիկոլ Փաշինյանը միայն ինքը չէր մեղավորը պատերազմի պարտության, բանակի անձնակազմը, տարբեր պաշտոնյաներ և անձամբ ինքը Արմեն Սարգսյանը։ Արմեն Սարգսյանը և Նիկոլ Փաշինյանը պետք է իրար ձեռք բռնած հեռանան իշխանությունից և գրանցվի նոր արտահերթ խորհրդարանական ընտրություններ, կամ ընդհանրապես պետք է փոխվի սահմանադրությունը, այս երկիրը խորհրդարանական երկրից տեղափոխել դեպի նախագահական երկիր, որովհետև այդ պրակտիկան մեր մոտ չի աշխատում։ Սա Եվրոպան չէ, այստեղ խորհրդարանական երկիր չի կարող լինել, այստեղ պետք է լինի մեկը, շատ խելացի ու հայրենասեր, որ կարողանա այս երկիրը ոտքի կանգնեցնել։ Իսկ այն ինչ վերաբերվում է, որ Արմեն Սարգսյանը հնարավոր է նաև մեղադրվի, դա էլ չի բացառվում, որովհետև կա կոնկրետ սեփական լիազորությունների չարաշահում անձնականը գործնականի հետ խառնելու
ուղղվածություն նախագահի կողմից։ Ավելի լավ է Արմեն Սարգսյանը հավաքի իր ճամպրուկը եւ գնա Անգլիա, այնտեղ շարունակի վայելել իր շքեղ կյանքը, իր բիզնեսներից ստացված եկամուտները եւ գործ չունենա Հայաստանի հետ։ Մինչեւ այսօր Արմեն Սարգսյանը, եթե մեղադրում է Նիկոլ Փաշինյանին, ցավոք սրտի պետք է վերենք փաստ, որ նա ոչ մի անգամ չի ասել, թե ինչու՞ է մեղավոր Նիկոլ Փաշինյանը եւ արդյոք ինքը եւս մեղավոր չէ։ Եթե չգաս ցույցի, ուրեմն կազատվես աշխատանքից։ Այս գործերավոճով եւ 5-10 հազար դրամ բաժանելով կարողանում են ոմանք լցնել հրապարակը։ Եվ նրանցից ոչ ոք չի կարող ասել, որ այդտեղ հավաքվածների 100%-ը եկել էին անշահախնդիր եւ նրանք իսկապես հայրենիքի համար էին հավաքվել։ Մի շատ մեծ հանցագործություն է տեղի ունենում։ Մարդիկ նվաստացվում են, մարդիկ իրենց կամքին հակառակ քայլեր են իրականացնում ստիպողաբար եւ իրավապահ մարմինները լռում են ու չեն անում կոնկրետ գործողություններ։ Համացանցում հայտնի անուններ են շրջանառվում, թե ովքեր են ապահովել ցույցի մարդկանց քանակը։ Տվյալ մարդիկ նվաստացված էին իրենց զգում, եւ սա հանգեցնում է այս ժողովրդի կատաղությանը։ Պետք է նախ հաշվի առնել մի բան. հեղափոխությունից հետո տեղի ունեցած ընտրություններով, այո, Հայաստանի ժողովրդի մեծամասնությունը արդար ճանապարհով ընտրել է իշխանություն։ Իր ձայնը սրտանց տվել է որոշ մարդկանց, թե ձախողեցին, թե ինչ արեցին, դա արդեն այլ թեմա է, բայց այն, որ թալանչիներն ու սրիկաները հավաքվելով չեն կարողանալու այդ ժողովրդի իշխանությունը խլել, դա միանշանակ փաստ է։ Թող լինի ընտրություններ, թող ժողովուրդը կրկին որոշի, իսկ փողոցով իշխանության չեն կարողանալու գալ միլիարդատերերը, որոնք տիրապետում են մեծ ունեցվածքի, որոնց միակ նպատակը գալ ու այս երկիրը վերջնական ավերելն է։ Այո, այս իշխանությունները չունեն պրոֆեսիոնալ կադրեր, եւ մեր ցավը նա է, որ մենք զերծենք պրոֆեսիոնալ ալիզմից։ Մեր քաղաքական գործիչները հստակության միշտ չեն տիրապետում իրավիճակին, եւ դա միշտ դառը հետք է թողնում այս վերջին շրջանում իրադարձությունների վրա։ Իշխանությունը Վազգեն Մանուկյանով չի, որ պետք է հեռանա։ Իշխանությունը, եթե հեռանա, դա Հայաստանի ժողովուրդը, այն ժողովուրդը, որ ընտրել է Նիկոլ Փաշինյանը, պետք է ոտքի կանգնի ու Նիկոլ Փաշինյանից հրաժարվի։ Ինչպես տեսնում ենք, դա տեղի չի ունենում։ Ուրեմն վերընկեք ձեր տեղը։ Դուք ինչքան ձայն եք հավաքել։ Մոտավորապես այնքան ձայն, ինչքան որ կարողանում են հրապարակում մարդ հավաքել։ Մարդիկ գալիս են հրապարակ, ամոթ են անում, որ նկարվեն, հարցազրույց տան, սխայտարակություն է։ Իրավապահ կառույցներ չպետք է քնեն ու պետք է անցնեն գործողությունների, մի հատ հասկանանք, թե ով ում ա բերել հրապարակ ու ինչու են մարդկանց ստիպում։ Տվյալ մարդիկ պետք է չենթարկվեն գործատուի հրամանին, դա իրենց կամքն է, դա չի մտնում աշխատանքի մեջ, եւ եթե նրանց աշխատանքից հեռացնեն, թող հրապարակայինորեն տեսանյութ հրապարակ ակեն, խոսեն ու ներկայանան, պատմեն իրենց պատմությունը։ Ողջ հայ ժողովուրդը կկանգնի այդ մարդու կողքին։